Շնորհակալություն, մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, քանի որ շատ խոսվեց մանդատներից, որոշեցի մի փոքր քրոնիկում էսպես անցկացնել։ Ընդդիմությունը այստեղ չէ, բայց իմ զրույցը նրանց հետ էր, բայց ես վստահ եմ, որ նրանք լսելու են։ Պարոն Դանելյանի ելույթից շատ էի հուզվել, որովհետև նրա ասած որևէ խոսքի հետ երբևիցե այս շարժման ընթացքում համաձայն չեմ, բայց նրա անկեղծությունը կարծում եմ հավատում ենք բոլորս, ի տարբերություն շարժման մյուս մասնակիցների, բայց մանդատների մասին։ Ինչ էի ուզում ասել զրույցիս ընթացքում մեր ընդդիմությանը։ Սիրելի ընդդիմություն, դուք իզուր եք մեզանից նեղանում, ձեր նեղացվածությունը այլ ուղղությամբ պիտի գնա, որովհետև ես էլ ձեր փոխարեն շատ նեղված և նեղացած կլինեի, բայց դուք նմանվում եք այն մարդկանց, որոնք օրինակ տանը խնդիրներ են ունենում, հետո գալիս են աշխատավայրում, սկսում են ինչ-որ բոլորի հետ կռվել, կամ սկեսրոջ հետ կռվում են, երեխաներին են սկսում ծեծել, շատ նման եք նրանց, ասեմ ինչու։ Որովհետև ես հիշում եմ շատ լավ, որ պատերազմից անմիջապես հետո երկրում սկսեց մի մեծ շարժում, որոշեցին անել իշխանափոխություն, երբ որ դուք եկաք առաջին պլան, ձեզ ասացին դուք հեղինակազրկված եք, մնացեք յետին պլանում, մենք առաջ կտանենք, որպեսի ժողովրդը մեզ միանա, որտեվ հենց ձեզ տեսնում է պայքարի ընթացքում, մարդիկ եսպես չեն միանում այդ պայքարին, դուք համակերպվեցիք, եկաք եստեղից մեզ վիրավորեցիք, շարժումը չստացվեց, հպշն, հետո ձեզանից պահանջեցին, որ մանդատները դնեք, որովհետև դա է միակ փրկությունը, դուք չդրեցիք ձեր մանդատները, կրկին հեղինակազրկվեցիք, եկավ Զարթիր Լաո փուլը, Զարթիր Լաոյի ժամանակ էլի ինչ-որ մեկի կոչով մարդիկ դուրս եկան փողոց, ձեզ բեմից բռնի կերպով իջեցրեցին, ասեցին առաջին պլանում մի երևացեք, որովհետև դուք հեղինակազրկված եք, երբ որ դուք լինում եք, մարդիկ չեն միանում, հետո էլի հենց շարժումը տապալվեց, ձեզ ասեցին մանդատները դրեք, երկրորդ դեպք, երրորդը, ձեզ երրորդ անգամ օգտագործում է այս անգամ, պաստորեն այսպես սրբազան է, այսպես ասենք, էլի սկսեց սկզբից իր պայքարը տարավ ձեզ ասած բոլորդ մնացեք ստվերում, միայն գառնիկը կարող է առաջ գալ, որովհետև նա անկեղծ է, մարդիկ հավատում են, ձեզ թողեցին երկրորդ պլանում, առաջին պլան հանկարծ չգաք, շարժումը գնաց, շարժումը տապալվեց, ձեզանից նորից պահանջում են մանդատները դնել, դուք էլի չեք դնելու ձեր մանդատները, նախ առաջին հերթին, որովհետև ձեր մանդատները դնելով սահմանադրական ճգնաժամ ազգային ժողովում չի առաջանալու, և դուք դա շատ լավ գիտեք, իսկ եթե հանկարծ լինեն արտահերտ ընտրություններ, ապա դուք երբևէ այլևս չեք ընտրվելու, դուք դա էլ շատ լավ գիտեք, դրա համար դուք ձեր մանդատները պահելու եք, բայց մանդատների մասին մի շատ կարևոր բան ժամանակս ավարտվում է, հնարավորության դեպքում ավելի երկար կխոսեմ, ձեզ ընտրողը ձեզանից պահանջում է մանդատները դնել, կարող եք ընթերցել, անընդհատ, ամբողջ լրատվականներում դա է, մեր ընտրողը մեզանից չի պահանջում մեր մանդատները դնել, և հետևաբար խնդրում է մեր մանդատների հետևում, այս ու հետև չթաքնվեք, որոշումներ կայացրեք ինքնուրույն և ինքնուրույն շարժվեք առաջ, շնորհակալություն։ Սոնա Ղազարյան։